Ինչ պետք է հասկանայի։ Ինչ։ Եվ ան ասելա, որ դուք եք հրել։ Ինքն է ձեզ տենց բան ասել։ Հա, ասելա, որ վախենում է, որ ձեզ մոտ թողնենք։ Անհնար է, ինքը տենց բան ասած լինի։ Ինձ ասելը բժշկին ասել, լավ կլինի չմտնենք մոտը։ Ոչ չմտնեմ մոտը, ես իր հետ պետքա խոսեմ։ Նենց մի արեք, որ ամեն ինչ խառնվի ստեղ իրար, խնդրում եմ։ Կներես։ Խնդրում եմ, սպասեք։ Եղա։ Ես ձեզ բան էի խնդրել։ Խնդրում եմ, մեզ երկու րոպե մենակ կթողնեք։ Չէ։ Ես քեզ ինչ եմ անելու, Եղա։ Դուք հիմա իմ համար խնդիրներ եք ստեղծում, խնդրում եմ։ Ընդամենը երկու րոպե։ Չէ, ասեք թող դուրս գա։ Ինչ ես անում, չի կարելի։ Եվա։ Թող գնա։ Ես ինչ եղավ, նոր հանգիստ խոսում ենք։ Թող գնա։ Եթե իմ այս աղմուկը լսեցին, ես եմ խնդիրներ ունենալու, խնդրում եմ դուրս եկեք։ Եվա, ես եմ քեզ հրել։ Նայի աչքերիս մեջ ասա, ես եմ քեզ հրել։ Եթե ասես հարց չկա, ես կգնամ ու էլ չեմ գա։ Քեզ առողջություն։ Եվա ջան, խնդրում եմ հանգստացի, հանգիստ պարկի։ Ջուր բերեմ։ Թող դու վերքեր ունես, դու պիտի հանգստանաս։ Ռոբ, ես հիմա ոչ մի բան չեմ ուզում լսեմ։ Հիմա ընդհանրապես դրա ժամանակը չի։ Կներես, խնդրում եմ։ Քեզ լուրջ թվում է, ես դրա ժամանակը ունեմ, Վարդ։ Դու ինձանից վատ ես։ Ես այդ չէի ուզում ասեի։ Իմ համար էլ է դժվար։ Ես էլ եմ վատ ու դու ինձ ասում ես դու դրա ժամանակը չունես, Վարդ։ Ես հասկանում եմ, հիմա պետքա քո կողքին լինեի, բայց դու դրա ժամանակը չունես։ Չէ, Ռոբ, դու չգիտես ինչ ա եղել։ Ես մենակ գիտեմ այն, որ ես կործանվում եմ։ Ամեն ինչ շատ վատ է, ահավոր է։ Բայց ամենավատը գիտես որն է, որ ես պատմության մեջ ամենամեղքը դու ես։ Խղճում եմ քեզ։ Դու ապուշ ես, որ բոլորին հիմարի նման հավատում ես։ Ինչ ես խոսում։ Ո՞նց ես հետս խոսում։ Շողերին էլ տենց հավատացիր։ Այսինքն հավատացիք։ Բա ի՞նչ եղավ երեխեն։ Ուր ա։ Անունը ի՞նչ դրեցին, տղայ ա, աղջիկ ա։ Չնայած ո՞նց ծնվեր, եթե երեխա չկար։ Չհասկացա։ Ինչ ես խոսում, Ռոբ։ Over. Ռոբ։ Իրոք է տղան լավ չի հասկանում։ Իսկ ինչ էր ասում։ Չգիտեմ, ինչ որ տարօրինակ բաներ էր խոսում։ Ռոզի։ Ուզում էի ասեի, որ դու պետք է գնաս հարցաքննության, որովհետև դու ես առաջինը։ Արդեն կանչել են, հա։ Ես մտածեցի ու հասկացա, որ ես եմ մեղավոր։ Ես իրան ասել եմ, դու իմ համար էլ չկաս։ Ես եմ իրան ասել վաղուց։ Իսկ հիմա ինքը չկա։ Ու ես չգիտեմ ինչ անեմ այդ մտքի հետ։
Դու հասկանում ես, ես ինչ եմ զգում։ Ես ինձ շատ մեղավոր եմ զգում։ Ամեն ինչի մեղավորը ես եմ, ամեն ինչի։ Ինքը իր ամբողջ կյանքը իմ համար է ապրել։ Ինչ արել է իմ համար է արել։ Ինքը իր բոլոր արարքների համար արդարացում ուներ, ու այդ արդարացումը ես էի։ Բայց ես իր արածները ոչ թե չգնահատեցի, ես իրան մենակ մեղադրել եմ, անդադար մեղադրել եմ իմ չստացված կյանքի համար։ Ուհա, ես եմ մեղավոր, որ ինքը հիմա չկա։ Իրան իմ անտարբերությունը սպանեց։ Ես գիտեի, չէ, որ ինչ-որ բանը կատարվում իրա հետ, ես իմացել եմ, բայց չեմ գնացել մոտը, ոչ երեկ, ոչ էսօր, կարայի գնայի, տեսնեի ինչ է հետը կատարվում, խոսեի հետը, իմանայի, որ գնալու այդ տուն, հնարավոր էր ինչ-որ բան անել իրա համար, հնարավոր էր իրան փրկել, Արամ, ես ոչ մի բան չարեցի, ես հնարավորություն ունեի իրան փրկելու, բայց ես ոչ մի բան չարեցի։ Այ, հենց էսօր մամատ ինձ խնդրում էր, ասում էր, սանքի խոսա հետ, քո ծնողնա, կխոսը կհասկնաք իրար, ասում էր, ամեն ծնող միշտ պատրաստը խոսի իրա երեխայի հետ, հասկնա իրա երեխային, ասում էր, ինքը քո երջանկությունն է ուզում, իսկ ես ոչ մի բան չարեցի, ոչ մի բան։ Զանգեցի, չպատասխանեց ու վերջ։ Եթե գոնե հնարավորություն տայի, մի անգամ լսեի, որ ինքը խոսեր իմ հետ, ինքը իրան ներեր, հնարավոր, որ հիմա այս վիճակը չլիներ, հնարավոր, որ հիմա կողքից լիներ։ Դու ինձ խոստացել ես, խնդրում կտանես մոտը։ Մամայիս մոտ տավելի խնդրում։ Ես ոնց կեզ չլսեցի։ Մի մեղադրեք կեզ։ Բայց մեղավոր եմ, չէ։ Չէ բալես, մեղավոր չես։ Պետք չի կեզ մեղադրես։ Ինչ կարող էիր անել։ Եթե անգամ իմա սկսես կեզ մեղադրել, որ ինչ-որ մի բան չես արել, որը թամար կողքին չես եղել, մեկանույն ցավն ես ապրելու։ Ես հասկանում եմ քո վիճակը, բայց իմացի ինչ էլ հիմա ասես, ինչ էլ հիմա հասկաս մեկա, դու քո վիշտը չես թեթևացնի։ Ես կեզ չեմ ասում, մի տանջվի, մի լացի, բայց իմացի էր մամատ հիմա կուզեր, որ դու շատ ուժեղ լինեիր, չլացեիր, ծնողը տենցա, գիտես, չի ուզում, որ իրա երեխը լացի, տանջում, մամատ էլ հիմա նույնը կուզեր, մի լացի խնդրում։ Անընդհատ է դեր ասում,
որ ուժեղ լինեմ։ Դե ուրեմն հիմա քեզ մի հատ հավաքի, վաքի ու պինտեղի, լսում ես, ես քո կողքն եմ, արեմ քո կողքն եմ, պինտեղի, մամա չեր ուզենա քեզ ես վիճակում տեսնել։ Արդեն տանն ես, ասել ես։ Հա։ Ու էլի նեղացած։ Աշոտ, ես քեզ 1000 անգամ ասել եմ, որ ես չեմ նեղանում։ Սուտ ես ասում, Ելենա։ Եթե նեղացած չլինեիր, առանց ինձ Երևան չէիր գա։ Ես քեզ նորից եմ կրկնում, որ իմաց չգտա քեզ ավել սպասելու։ Ես այդքան քո հետ խոսում եմ, բացատրում եմ, ամեն ինչ ասում եմ քեզ։ Բայց դու չես հասկանում։ Ես գգամ կխոսանք, լավ, արդեն գալիս եմ։ Երբ ենք գնում մամայի մոտ։ Արան, շողեր կգնանք, բայց հիմա չէ, հա? Ես հիմա եմ ուզում։ Շողեր, հիմա չենք կարա գնանք։ Հիմա քնություն ա գնում։ Ինձ դա չի հետաքրքրում։ Շողեր, նոր հոպարիտ հետ էի խոսում։ Ու ամենայն հավանականությամբ ինքնասպանություն ա եղել։ Անհնար է, Արամ, անհնար է։ Շողեր, մամա թույն է խմել։ Արամ, ես իմ մորը շատ լավ եմ ճանաչում, ինքը շատ ուժեղ մարդ է, ինքը կյանքում չէր հանձնվի, ինքնասպանություն հաստատ չէր գործի, դա իր մասին չի։ Շողեր, մամա թույն է խմել, այդ թույնը համ տնից են գտել, համ բաժակի մեջից են գտել, ամեն ինչ տանում ա նրան, որ ինքը թունավորել ա իրան։ Ինքնակամ չի արել։ Բայց ինքը տանը մենակ ա եղել, Շողեր։ Մենակ չէր, ինքը մենակ չէր։ Շողեր, մենակ ա եղել ինքը տանը։ Չեմ հավատում, որ հիմա էլ ես վարդին պաշտպանելու։ Վարդը, ինչ կապ ուներ ես ամեն ինչի հետ։ Շողեր, ինչ ես խոսում։ Շողեր, Շողեր, ես հասկանում եմ հիմա քո վիճակը, հասկանում եմ, որ աշխարհի ամենավատ բանն ա եղել քո հետ, բայց մի ասա տենց բաներ, հա, պետ չի մարդկանց մեղադրել։ Լսի, Արամ, ես իմ մորը շատ լավ եմ ճանաչում, ինքը ինքնասպան չէր լինի, վերջ, իրան այդ թույնը տվել են, որ խմի։ Ալո, լսում եմ։ Էդ ես եմ քեզ լսում, Հայկն ա։ Ու զարմանում եմ, որ ինձ մոռացել ես։ Լսում ես։ Չեմ մոռացել քեզ, Շողերին էի զանգում, ուշ կզանգեմ։ Ես գիտեմ, որ դու Շողերին ես զանգել, բայց էլ եմ ասում, զարմանում եմ, որ ինձ մոռացել ես, հանդիպել ա պետք։ Ինչի համար։ Կհանդիպենք, կասեմ,
դու տեղը ասա, թող քո ասած տեղը լինի։ Մի բան արա, խնդրում եմ։ Ես բժիշկ չեմ, ես չգիտեմ ինչա պետք ամեն։ Դու ինչ ես ուզում։ Ես ամեն ինչ անելու եմ։ Ամեն ինչ անելու եմ, որ պարզեմ ինչ ա եղել իրականում։ Վարդը այսքան տարի մամայի պատճառով ա կորած եղել։ Ու ես վստահ եմ, որ ինքը… Շողեր, Վարդը կապ չունի էս ամեն ինչի հետ։ Վարդը, որ մտել ա ներս, մամատ արդեն… Հերիքա… Հերիքա, գոնե հիմա, որ ես այսքան վատ եմ, գոնե հիմա, որ մորս եմ կորցրել, մի պաշտպանի այդ աղջկան, մի պաշտպանի… Ալո, ո՞նց ես Վանյան, որտեղ ես։ Լավ, Աշոտ, գործերով, դու ո՞նց ես։ Նորմալ, ես Երևան եմ գալիս, հետդ կարևոր խոսալու բան ունեմ, մի հատ տեղ մտնեմ ու քեզ զանգեմ, լավ։ Բարձրուն ասեց, որ ստեղ չես։ Հա, նոր եմ գալիս, ընթացքում կմտնեմ տուն։ Աշոտ, լսի։ Ինչ ա եղել, Վանյան։ Աշոտ, դե որ տուն ես մտնելու, էլ իմ ասք չկա թաքցնելու։ Ինչ ա եղել, Վանյան։ Լավ կլինի, որ կանգնես, չքշես ես ընթացքում։ Ինչի համար կանգնեմ։ Դե այսինքն հիմա մի քշի խոսել ընթացքում։ Դե հիմա ասա, հորս հետ ամեն ինչ նորմալ է։ Աշոտ, Սաթենիկը մահացել է։ Ինչ։ Շողեր, հանգստացի միա։ Ուրա հերախոսս, ես պետք է հոպարին զանգեմ, ուրա։ Ես ստացի միա։ Ուրա իմ հերախոսը։ Հերախոսը դի մոտ չի հանգստաց։ Շողեր, ես ա հերախոսը։ Պատասխանի, հոպեր, պատասխանի, պատասխանի… Ամ… Հեկար… Արի, այլ նստի… Պապ, ինչ ա եղել, ո՞նց ա եղել… Ուղղիս մեզ չի տեղավորվում, Վանյան ասեց ինքն է սպան ա եղել, քեզ ինչ են ասել։ Չգիտեմ, ես ոչ մի բան չգիտեմ, ոչ մի բան չեմ հասկանում։ Շողերը գիտի։ Զանգում ա ու ես ա չեմ կարողանում պատասխանեմ, չգիտեմ ինչ խոսեմ, չգիտեմ ոնց բացատրեմ, ինչ ասեմ։ Դու լավ ես։ Աշոտ, ես կեզ չեմ խապելու, ու ես քո մոտ հաստատ չեմ խաղալու, ասեմ, որ սիրտս ցավում ա, բայց չգիտեմ ինչ ա կատարվում հետս։ Ուզում եմ ուղղակի տնից դուրս գամ։ Ուր ես ուզում գնաս։ Ուղղակի ուզում եմ տնից դուրս գամ, այդքան բան, չեմ կարողանում տուն մտնեմ։ Ես հետդ գալիս եմ։ Չէ,
դու չես գալիս։ Դու մնա այստեղ, որովհետև քո կարիք էստեղ հաստատ կա 1000 մարդ գալու գնա ու 1000 տեսակ հարց կա։ Դրանից ինձ ճիշտ հասկացիր, ես ուղղակի մենակ մնալու կարիք ունեմ։ Բայց ես տեսնում եմ, որ դու քեզ լավ չես զգում։ Լավ եմ, ես լավ եմ։ Պապ, ես միշտ մտածել եմ, որ մի օր գալու եմ ու չեմ կարողանալու համբերեմ ու ես իմ ձեռքերով խեղդելու եմ, ես իմ ձեռքերով սպանելու եմ։ Այդ ծայնագրությունը տեսնելուց հետո ամեն ինչ ուրիշ տեսակ է ինձ մոտ։ Ես միշտ այդ մտքերով եմ։ Հիմա այսքանից հետո ես չգիտեմ ուղղակի ինչ է կատարվում հետս։ Էլի ինչ-որ բան կա, որ ես չգիտեմ։ Պարզվել է, որ պապիկդ կտակ է թողել։ Ու այդ կտակը վերացրել են։ Սաթենը ու նոտարը։ Այսինքն նոտարն է վերացրել Սաթենի խնդրանքով։ Ալբերտը։ Հա։ Ու հետո Ալբերտը գնացել է ոստիկանություն ու խոստովանել է, որ կտակը վերացրել են։ Իհարկե ինքը Սաթենի անունը չի տվել, բայց պարզ է, որ իրար հետ են եղել։ Չգիտեմ ինչ է կատարվել, ինչից է պարզվել կամ ինչ է ենթադրել, բայց երևի ինքը մտածել է, որ արդեն վերջն է, արդեն էլ ոչ մի տեղ չունի գնալու, փրկվելու։ Դրա համար սենց ինչ-որ բան է մտածել։ Ես ոչ մի բան չեմ հասկանում, բայց ամենասարսափելին էն է, որ եկել է այս տան մեջ ինքնասպան է եղել։ Պապ, կամ արի իրար հետ տուն գնանք, կամ ես քո հետ գալիս եմ։ Ես քեզ ուղղակի խնդրում եմ, տղես, ինձ մենակ թող, ես ուզում եմ մենակ մնալ։ Դե կզանգես։ Լավ, խոստանում եմ, ես էլ կզանգեմ։ Ինչ կապ ունես դու շողերի հետ։ Ասորվա զանգյան մրես հարցնում։ Չէ, ընդհանրապես եմ հարցնում, ինչ կապ ունես։ Ընդհանրապես շողերը Աշոտի քուրն է։ Աշոտն էլ իմ… Ու եմ, որ մեզ Աշոտն է կապում։ Ես չեմ կարծում դու կարող ուրիշ բան մտածես։ Լավ, քո հետ ի՞նչ խնդիրներ կան։ Ինչ ընկերու մասին է խոսքը։ Դու ինչ ես լսում, թե մտածում ես։ Եթե մտածում ես, ասա սպասեմ։ Շողերը ձեր հարցն է, Հայկ։ Ես հենց դրա համար եմ այստեղ։ Դրա համար եմ այդ ամեն ինչը հարցնում ու չեմ ուզում աղբորը սխառնեմ։ Որովհետև մտածում եմ, որ ոչ մի լուրջ բան չկա, բայց եթե կա… Բա շողերին ինչի՞ չես հարցնում։ Հարցրել եմ։ Ես շողերին հարցրել եմ, բայց ինքը աղջիկ է, հասկանում ես։ Ինքը կարող է ուրիշ ձև այս ամեն ինչը ընկալում ու ուրիշ ձև է ինձ ասում։ Հետո իրը մաման է մահացել, ես չեմ կարող իր հետ նստեմ խոսեմ։ Ինչ ա եղե՞։ Մաման է մահացել, ասեցի։ Էտա, ուրիշ տարբերակ չկա։ Հավատը չի գալիս, որ Սաթենը ինքնասպան է եղել։ Հավատը չի գալիս։ Այն էլ ստեղ, չէ՞։ Այսօր մարդ է գալու ստեղ։ Երևի այսօր էլ չգամ։ Զանգեմ պապային, տեսնեմ որտեղ է։ Հետո պետք է գնեմ Հելենային տեսնեմ։ Վանյա, երբ ես ամեն ինչը վերջանալու։ Էլի ամեն ինչ խառնվեց իրար։
Վերջն է էլի Աշոտ, չգիտեմ։ Չգիտեմ էլ ինչի սպասեմ։ Համարը լյով։ Չունեմ համար։ Ես չգիտեմ ինչ ընկերուհի է։ Խնդրելա, ես էլ օգնել եմ։ Բա այսօր։ Այսօր ուղակի խոսում էինք։ Լսի, շողերը վախեցած է։ Ասում է, որ այդ աղջիկը այդ ընկերուհին, շատ հնարավոր է, որ իրան վնասի։ Հասկանում ես։ Լյով, ես ձեր խոսակցությունը լսել եմ։ Դե որ լսել ես։ Հա, բայց չեմ լսել, դու ինչ ես ասել։ Արի սենց անենք։ Լսի, Այկ ջան։ Եթե մտածում ես իմ մեջ դեպի քեզ գոնե այսքան թշնամանք կա, սխալվում ես։ Ինչ եղել է, անցել է։ Ու ես այդ շատ շուտ եմ մոռացել, ասեմ իմանաս։ Իսկ շողերի հետ կապված այս թեմայի շուրջ հանկարծ չմտածես, որ ես քեզ ուզում եմ խափեմ կամ ինչ-որ շեղեմ ուրիշ ուղությամ տանեմ։ Ես ինչ գիտեմ, քեզ ասում եմ։ Նորից եմ կրկնում։ Խնդրել է, օգնել եմ։ Այսօր էլ այդ աղջկան միամիտ փողոցում տեսել եմ, ինչ որ զանգել է շողերին, ասել է, հետևում է ինձ, ինձ էր ասում, հետևում ես ինձ։ Դե ամրե խոսում էինք, հասկացար։ Չէ, բան չհասկացա։ Ես էլ ես պատմությունից հենց ամենասկզբից բան չեմ հասկացել։ Լավ, տեսնում ես, որ ես ճիշտ եմ։ Շողերը այդ աղջկանից վախենում է։ Երևի։ Դες ինձ ասում ես, չես ուզում ինձ խափես կամ շեղես, բայց դու ինձ խափում ես հիմա։ Վախենում է։ Բայց թե ինչու այդ չգիտեմ։ Լյով, դու ինչ ես փոխանցել այդ աղջկան։ Փող։ Ու իսկականից չգիտեմ այդ ով է, ինչ է ու ինչ թեմա է։ Ուղղակի օգնել եմ։ Այսքանը։ Ես գնամ, թե բաներն էլի կխոսանք։ Այդ աղջկա ամբարնա պետք։ Ինչ ես անում։ Աղբորս համար է, Լյով, իմ աղբոր համար է։ Եթե հետո պարզի, որ ես ամեն ինչ հետևը շատ մեծ լուրջ թեմա կա, հասկանում ես։ Ես այդ ամեն ինչը շատ լավ եմ հասկանում։ Լյով, դե որ հասկանում ես, ես էլ եմ քեզ ասում։ Դու շատ հնարավոր է, որ պետք է հենց հիմա մոռանաս այդ քո խոստման մասին։ Կապ չունի ինչ ես խոստացել։ Ու պետք է հասկանանք ինչ է կատարվում։ Այդ աղջկանից կոնտակտ կտաս։ Համարը, Լյով։ Չունեմ ես իր համար։ Բան չփոխվեց, մեկը մոտս համար չկա։ Ուզում եմ տեսնում հոպարին։ Խնդրում եմ հանգստացի։ Մամաս, էլ չկա։ Thank you.
Արծրուն։ Դու երեկ էի զանգել ինձ, թե այսօր արդեն չեմ էլ հիշում։ Ինչ որ բան ա եղել։ Ինչ էիր ասում, որ Սաթեն ավելի վատ բան անելու։ Ինչ ա արել։ Դու ինչ էիր ասում։ Դե ուղղակի ասում էի, որ մոտն էի գնացել ու ինքը շատ վատ էր։ Ինչ էր խոսում։ Դե ինքը ինձ ոչ մի կոնկրետ բան չի ասել։ Ինչ որ բան ա արել Սաթենը։ Արել ա։ Ինչ ա արել։ Դու տեղս լավ ես, ես օպիսում եմ, արի ինձ մոտ կխոսեմ։ Արծրուն, գոնե մի բան ասա, ես արդեն սկսում եմ անհանգստանալ։ Սոֆա, ասում եմ, արի կխոսեմ։ Ինչ ա եղել։ Սաթեն ինքնասպան է։ Ես անում դու ստեղ։ Քո հետ եմ ասում եմ, ինչ ես անում ստեղ։ Շող հանգստացի։ Ինչ անում ստեղ ինքը։ Ինչ անում ստեղ։ Շող էր հանգստացի, հա։ Սուս մնա, գոնե հիմա մի պաշտպանի։ Ինչի՞ս պաշտպանի, կասես։ Դու հիմա վատ վիճակում ես, շող էր։ Սուս մնա, դու մաման կրվել եք, չէ։ Սուս մնա, դու մաման կրվել եք։ Մաման եկելա, որ քեզ ասի գնաս ես տնից ու կրվել եք տենց, հա եղել։ Կոհետ եմ տենց, հա եղել։ Հիմա դրա ժամանակը չի, շողեր։ Հիմա մենք բոլորով գնում ենք, նստենք, հանգստացի։ Շողեր, ես քեզ ասել եմ, չէ՞, ոնց ա եղել։ Ես ձեր ասած ոչ մի բառին չեմ հավատում։ Չի կարա տենց բան եղած լինի, չի կարա։ Մենք գնում ենք, հայ։ Ոչ մեկին չեմ հավատում, ու զզվելի ա, որ սաղը պաշտպանում եք դրան։ Հանգստացի։ Չես խոսում։ Շողեր, ինչ ես խոսում։ Դու լսում ես, ինչ ես ասում։ Շողեր, մենք բոլորս էլ հասկանում ենք, ինչ ա եղել։ Բայց ավելի լավ ա դու հանգստանաս ու մտածես, հա, ինչ ես ասում։ Ինչի ոչ մեկիդ մտքով չի անցնում, որ ինքն ա մեղավոր։ Ահա, ես իր հետ կմնամ, բայց ամեն դեպքում դու էլ մնա։ Թող, հստա տաքսին կգա։ Դավուտ, մի րոպե վարի։ Դավուտ, քեզ ուզում եմ խնդրեմ մի քանի րոպեով վարդի հետ առանձին խոսեմ։ Հիմա Դավուտ, ես այդ պահը չի։ Ես անգիր գիտեմ հիմա, ինչ ես մտածում, ինչ ես ուզում ինձ ասես, բայց հավատա, ես այդ դեպքը չի։ Ոքի խնդրում եմ, մի քանի րոպեով քրոջդ հետ առանձին խոսեմ, կլինի։ Thank you.